318 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքով եթերում, նշեմ, որ հատկապես արտակարգ իրավիճակներում չափազանց կարևոր է հետևել պաշտոնական տեղեկատվությանը։ Հավաստի տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքներին և միացեք մեզ սոցիալական ցանցերում։ Ներկայացնեմ մինչև այս ժամը տեղի ունեցող բոլոր կարևոր իրադարձությունները։ Ադրբեջանը այսօր ժամը 7:50-ից ինտենսիվ կրակ է բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Տարբեր տրամաչափի հրաձգային զենքերի ձատ կիրառել է նաևական անետ։ Ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմը ունի 4 զոհ և 1 վիրավոր։ Զոհված զինծառայողներն են Անդրանիկ Աշակյան Անտոնյանը, Արսեն Ալեքսանդրի Մկրտիչյանը, Վաչագան Սորեի Վարդանյանը, Նարեկ Կարենի Պողոսյանը։ Վիրավոր զինծառայողի վիճակը գնահատվում է միջին ծանրության, կյանքին վտանգ չի սպառնում։ Ժամը 17:30-ի դրությամբ իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ձեռնարկում են անհրաժեշտ պաշտպանական միջոցներ։ Պաշտպանության նախարարի խոսնակ Արամ Թորոսյանը նշել է, թե ադրբեջանական քարոշիա մեքենան ստահոտ տեղեկություններ է տարածում այն մասին, թե իբր Հայաստանի զինուժը մեծ քանակությամբ զենք, ռազմական տեխնիկա և անձնակազմ է կենտրոնացնում Սոտքի հատվածում։ Նման կեղծ տեղեկությունների շրջանառմամբ ադրբեջանական կողմը տեղեկատվական հիմք է ստեղծում Սոտքի ուղությամբ այսօր առավոտյան սկսած հերթական սադրանքը շարունակելու նպատակով։ Պաշտպանության նախարարությունը նաև նշել է, թե հայկական համապատասխան ստորաբաժանումների մշտադիտարկման արդյունքում Սոտքի հատվածում արձանագրվում են ադրբեջանի զինուժի ռազմական տեխնիկայի լրացուցիչ անձնակազմի կենտրոնացման միջոցառումներ։ Պաշտպանության նախարարությունը հրապարակում է տեսանյութ, որտեղ հստակ երևում է, ինչպես է ադրբեջանի զինուժը լրացուցիչ միջոցներ կենտրոնացնում Սոտքի ուղությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը իրականացնում է մշտադիտարկում և փաստերի հավաքագրում ադրբեջանական ագրեսիայի կապակցությամբ։ Պաշտպանը ընդգծել է, որ ադրբեջանի զինված ուժերի ագրեսիվ վարքագիծը կոպտորեն ոտնահարում է միջազգային իրավունքի սկզբունքները, իրական վտանգ է ներկայացնում քաղաքացիական բնակչության կյանքի իրավունքի և անվտանգության, ինչպես նաև մյուս հիմնարար իրավունքների ապահովման տեսանկյունից։ Ազգային ժողովի պաշտպանության և ազգային անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը Նյուզ.am-ի հետ զրույցում նշել է, թե այս պահի դրությամբ լարվածությունը պահպանվում է Սոտքի հատվածում։ Մենք որոշակի արդեն կայուն դիրքերից ի վիճակի ենք մեր ամրությունների պաշտպանությունը ավելի ամուր իրականացնել և իրականություն դարձնել, ասել է նա։ Սկսվելա նրանից, ինչ ինձ ասվելա, որ երբ որ դիրքային հերթափոխ է եղել, կրակոց է եղել, բնականաբար այլևս նրանց կրակոցները անպատասխան չի մնում, և դա հենց այդպես էլ պետք է լինի, որպեսզի նրանք հասկանան, որ կրակելով խնդրի չեն լուծելու։ Եթե մենք հերթափոխ ենք անում, իրենք պետք է ընդունեն, որ հերթափոխի ժամանակ ոչ իրենք պետք է կրակեն, ոչ էլ իրենց հերթափոխի ժամանակ մենք պետք է կրակենք, առավել ևս, երբ որ նաև մենք ինժեներական աշխատանքներ ենք անում, իրենք պետք է գիտակցեն, որ պետք է չկրակեն, կրակեն, կստանան պատասխան։ Իհարկե դա նաև զոհերի արկայությունը խոսում է, որ գործողություններին նաև կիրառվել են այլ զինատեսակներ, բնականաբար անպատասխան է տեղել չի մնալու, հուսով եմ, որ լարվածությունը կամաց կմարի և մենք կհայտնվենք նույն տրամաբանության և աշխատանքների կազմակերպման այն միջավայրում, որը մինչ այս գործողությունները սկսել է իրական էր։ Նշեմ, որ իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը և մեր նկարահանող խումբը Սոտքում են և այնտեղից ներկայացնում են իրավիճակը այս պահին։ Առաջին լրատվականի նկարանող խումբը այս պահին գտնվում է դեպի Սոտք տանող ճանապարհին, որտեղ, ինչպես արդեն գիտեք, առավոտից թշնամին թիրախավորել է Սոտքի և Նորաբակի հայկական հատվածները, սահմանները, հայկական զինված ուժերին և ականանետեր, նաև որոշ հատվածներում ԱԹՍ-ը և հրաձգային զենքեր է կիրառել։ Իհարկե, պաշտպանության նախարարության հաղորդագրությանը մենք պարբերաբար հետևում ենք վերջին տվյալներով, ամենաթարբ տվյալներով, հարաբերականորեն շփանգծում իրավիճակը կայուն է, բայց
անպայման պետք է ուշադիր լինել, հաղորդում են այդ պաշտպանության նախարարությունը պետք է զգոն լինել, որովհետև ցանկացած իրավիճակում թշնամին կարող է կրկին սադրանքի դիմել, եւ իհարկե մենք եկել ենք այստեղ, որպեսզի կարողանայինք հասնել սոտ կամ նորաբակ, հասկանալի պատճառներով մեզ թույլ չտվեցին, որովհետև կարանցակետ, որտեղ ռազմական ոստիկանությունը պարզապես թույլ չէր տալիս նաեւ լրագրողներին անցնել, որովհետև հասկանալի իրավիճակը լարված է։ Մենք փորձեցինք այստեղ զրուցել Գեղամասար համայնքի նախկին ղեկավարի հետ, որը իդեպ սոտքից էր վերադառնում, նա իրավիճակի մասին որոշակի տեղեկատվություն մեզ փոխանցեց, այն մասին, որ իհարկե սկզբնական շրջանում, երբ որ թշնամին թիրախավորել է սոտքը, այդ ժամանակ խուճապային որոշակի տրամադրություններ եղել են, իհարկե խուճապայսպային մեղմված է, բայց հասկանալի է, որ լարված իրավիճակ է նաև այնտեղ սահմանամերձ գյուղերի բնակիչների մոտ, բայց հորդորեց նախկին ղեկավարը Գեղամասար համայնքի, որպեսզի նաև լարվածություն չտարածվի, իրավիճակը վերահսկելի է պետության պաշտպանության նախարարության կողմից, նա հորդորեց նաև հետևել միայն պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրությանը։ Մենք հետաքրքրվեցինք, թե Նորաբաքում ինչ իրավիճակ է, որովհետև ըստ տեղեկությունների այնտեղ ևս բավական լարված է, մեզ ասաց, որ իսկապես լարված իրավիճակ է, բայց միևնույն է, գյուղացիները այնտեղից դուրս գալու մտադրություն չունեն, իրավիճակը, այսպես ասած, կարողանում են կառավարել նաև մեր բանակը, պաշտպանության նախարարությունը։ Մենք այստեղ ենք սահմանամերձ գյուղերում, որտեղ հնարավոր է կփորձենք մուտք գործել, հասկանալ քաղաքացիների մոտ ինչպիսի տրամադրություններ են, եւ նաև կհետևենք պաշտպանության նախարարության հաղորդագրություններին, եւ անպայման առաջին ձեռքից օպերատիվ հավաստի տվյալներ ու տեղեկություններ կփոխանցենք ձեզ։ Հայաստանի ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել, նշել, թե Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ ոտնձգությունները հանդիսանում են ուժի և ուժի սպառնալիքի կիրառման միջոցով արկահարցերը կարգավորելու սեփական կամքը պարտադրելու Բաքվի ագրեսիվ քաղաքականության շարունակությունը։ Հայաստանը կոչ արել միջազգային հանրության ու տարածաշրջանում իրական կայունությամբ շահագրգիռ դերակատարներին գործոնք և հստակ քայլերի միջոցով զսպել Ադրբեջանի օրեցօր սաստկացող առավելապաշտական վարքագիծը։ Հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը նշել է, թե Ադրբեջանի այս նոր հարձակումը Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ուղիղ վնաս է հասցնում Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի և Եվրոպայի միջնորդական ջանքերին։ Նա շեշտել է, որ այս պահին էլ ադրբեջանական հարձակումը դեռ շարունակվում է։ Հայաստանի կառավարությունը այսօր Հռոմի ստատուտը ուղարկել է ազգային ժողով վավերացման, այդ մասին հայտնել են վարչապետի աշխատակազմի տեղեկատվական և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Ինչպես է արձագանքում ներքաղաքական դաշտ այս էսկալացիային։ Երևանի ավականո ընտրություններին մասնակցող կուսակցություններից մի քանիսը հայտարարել են այսօր քարոզարշավ չանելու մասին։ Քաղաքացիական պայմանագիրը և ազգային առաջընթացը ևս նշել են, որ այսօր նախատեսված քարոզարշավը չեն իրականացնելու։ Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը փուլային լուծում է առաջարկում Լաչինի միջանցքի և Աղդամի ճանապարհի բացման համար։ Նրա մամուլի խոսնակի տարածած հայտարարության համաձայն Լաչինի միջանցքը պետք է ապաշրջափակվի։ Ապրանքների մատակարարումը Աղդամի ճանապարհով նույնպես կարող է կոնկրետ և կայուն լուծման մաս լինել առաջին անհրաժեշտության կարիքները հոգալու համատեքստում։ Պետք է երաշխավորվեն Ղարաբաղի հայության իրավունքները և անվտանգությունը, իսկ կոնկրետ պայմանների քննարկումը պետք է սկսվի որքան հնարավոր է շուտ։ Իսպանիայում կայացած Եվրամիության արտգործնախարարների նիստում բազմաթիվ հարցերի թվում քննարկվել են նաև Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակ ու Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով առաջացած հումանիտար ճգնաժամը։ Եվրամիության ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը կոչ է արել ադրբեջանական իշխանություններին ապահովել անվտանգ և ազատ տեղաշարժ Լաչինի միջանցքով։ Պետ քարտուղարության խոսնակ Մեթյու Միլերն էլ հայտարարել է, թե Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է Լեռնային Ղարաբաղում վատթարացող հումանիտար իրավիճակով և վերջին շաբաթներին մշտապես աշխատել է կողմերի հետ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին հումանիտար օգնությունը հասանելի դառնա։ Միլերը վերահաստատել է Լաչինի միջանցքը անհապաղ վերաբացելու Վաշինգտոնի կոչը, նշելով Բաքվի պաշտոնյաները և Ստեփան Ալտգերտի ներկայացուցիչները պետք է անհապաղ հանդիպեն համաձայնեցնելու կարևոր ապրանքների փոխադրում, այդ թվում մատակարարման լրացուցիչ ուղիներով, և վերսկսեն քննարկումները բոլոր արկախնդիրների շուրջ։
Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատում 2024 թվականի ֆինանսական տարվա նախաշեմին Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամներն առաջարկել են պաշտպանության հատկացումների օրինագծի մի շարք փոփոխություններ, որոնք նախատեսում են արգելել ռազմական օգնությունը Ադրբեջանին։ Ներկայացուցիչների պալատին է ներկայացվել 4 փոփոխություն։ Միացյալ Նահանգների կոնգրեսական դինատիտուսը կոչ արել Սպիտակ տան վարչակազմին անդրադառնալ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին և Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի շարունակվող անօրինական շրջափակմանը։ Հնարավոր է ևս մեկ անգամ ցեղասպանություն և դրանով պայմանավորված կարևոր է, որ մենք օգտագործենք բոլոր հասանելի գործիքները, բոլոր հայերի համար խաղաղություն պահպանելու նպատակով, նշել է կոնգրեսականը։ Լոս Անջելեսի քաղաքային խորհուրդն էլ որոշել է, թե Ադրբեջանի հյուպատոսարանի կից Ուիլշիր բուլվարի և Գրանվիլ պողոտայի խաչմերուկը անվանակոչվել Արցախի հրապարակ։ Բացման արարողությունը կայացել է Երևանի ժամանակով կեսգիշերն անց Ադրբեջանի կողմից Արցախի 9-ամսյա ապօրինի շրջափակումը Լոս Անջելեսի քաղաքային խորհրդի նախագահ Գրեգորյանին և քաղաքային խորհրդին դրդել են գնալ այս քայլին։ Ըստ Գրեգորյանի, նախագահ Բայդենին և պետքարտուղար Բլինքենին իրավիճակը ներկայացնելու իր և քաղաքապետ Քերեմ Բասի համատեղ ջանքերը տապալվել են։ Կոնգրեսի Թոմ Լանտոսի անվան մարդու իրավունքների հանձնաժողովը սեպտեմբերի 6-ին կքննարկի Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրադրությունը։ Լսումներին իր փորձագիտական կարծիքը կներկայացնի միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն, իսկ Կոլումբիայի համալսարանում մարդու իրավունքների ուսումնասիրման ինստիտուտի խաղաղության, կառուցման և մարդու իրավունքների ծրագրի տնօրեն Դեյվիդ Ֆիլիպսը վկայություն կտա Ադրբեջանի կառավարության մտադրության նարնջվող փաստերի մասին։ Հայաստան հումանիտար օգնություն բերած Ֆրանսիայի գործիչները Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոյի գլխավորությամբ հայտարարություն են տարածել և կոչ արել Ֆրանսիայի նախագահին Սեղմ ժամկետներում հանդես գալ անվտանգության խորհրդում բանաձև ներկայացնելու նախաձեռնությամբ, պահանջելով Լաչինի միջանցքի անհապաղ և անվերապահ բացումը, հումանիտար օգնության առաքումը և ապրանքների ու մարդկանց ազատ տեղաշարժը թույլ տալու համար։ Արցախի հանրապետական բժշկական կենտրոնից 11 բուժառու ուղեկցողների հետ միասին Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Նախատեսվում է օրվա ընթացքում Արցախ վերադարձնել 4 բուժառուի։ Կարմիր Խաչի ներկայացուցիչները օգոստոսի 30-ին և 31-ին տեսակցել են Ադրբեջանում պահվող 3 երիտասարդներին։ Այդ մասին հայտնել է Հայաստանյան պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյան այսօր հրաժարականի դիմում է ներկայացրել ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանին։ Հիշեցնենք, որ Հարությունյանը 3 ազատել էր պետնախարար Գուրգեն Ներսիսյանին և այդ պաշտոնում նշանակել անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել Շահրամանյանին լայն լիազորություններով։ Հարությունյանը այսօր ներկայացրել է նորանշանակ պետական նախարար Սամվել Շահրամանյանին և հորդորել է սթափորեն գնահատել իրավիճակը ուսատար կանգնել նոր ձևավորվող իշխանությանը։ Մշակույթի նախարարի պաշտոնը 10 տարի զբաղեցրած Հասմիկ Պողոսյանը, նրա ընտանիքի անդամները սեպտեմբերի 19-ին հրավիրվել են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն։ Նրանց պատկանող գույքերի վերաբերյալ կազմվել են ամփոփագրեր։ Նշենք, որ Հասմիկ Պողոսյանը պաշտոնավարել է 2006-16 թվականներին, նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել իր պաշտոնավարման օրոք կատարված խարդախության առնչությամբ։
Իսկ Արցախում կալանավորվել են 40 և 42 տարեկան երկու տղամարդիկ, որոնք օրերս մտել էին նախագահական նստավայր և կրակոցներ արձակել։ Արցախի ընդհանուր իրավասության դատարանը բավարարել է քնիչի միջնորդությունը, նախաքնությունը շարունակվում է։ Քիչ անց կներկայացնենք տարածաշրջանային նորությունները, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքներին և հետևել մեզ սոցիալական ցանցերում։Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը թուրք պաշտոնակից Հական Ֆիդանի հետ հանդիպումից հետո հայտարարել է, թե Անկարան կարող է դրական դերակատարություն ունենալ Հարավային Կովկասում, մասնավորապես Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների միջև կնքված եռակողմ հայտարարությունների կյանքի կոչման գործում։ Мы за углубление взаимодействия на других направлениях, в том числе в Закавказье, и заинтересованы в том, чтобы содействовать нормализации отношений между Турцией и Арменией, а также в реализации всех тех договоренностей, которые были достигнуты между лидерами России, Азербайджана и Армении, начиная с ноября 2022 года, в том числе по разблокированию транспортного сообщения, коммуникаций, а также в отношении постконфликтного восстановления. Мы убеждены, что Турция может сыграть очень конструктивную и полезную роль в этих усилиях. Թուրքիայի նախագահը կրկին խոստովանել է Թուրքիայի մասնակցությունը Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ ագրեսիային, նա դա անվանել է պայքար Ադրբեջանի օկուպացված հողերի ազատագրման համար։ Ադրբեջանի ԱԳՆ-ն պատասխանել է պետքարտուղարությանը, նշել, թե գիտություն են ընդունում հայտարարությունը տարածաշրջանում տիրող իրավիճակի վերաբերյալ և ըստ Հաջիզադեի իրավիճակը բնավ մարդասիրական չէ, այլ ավելի շատ քաղաքական բնույթ է կրում։ Ադրբեջանական Կարմիր մահիկի գլխավոր քարտուղար Ջեյհուն Միրզոևը հայտարարել է, որ 40 տոննա ալյուրը Ստեփանակերտ հասցնելու հարցով բանակցությունները շարունակվում են։ Ադրբեջանական կողմը սպասում է պատասխանի։ Նա հայտարարել է, թե 4 օր է ճանապարհին, կմնան այնքան, մինչև բեռների մուտքը թույլ տա։ Վրաստանի իշխող վրացական երազանք, ժողովրդավարական Վրաստան կուսակցություն նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի դեմ իմպիչմենթի գործընթաց է սկսում նրա Եվրոպա մեկնելու պատճառով, չնայած կառավարության մերժմանը։ Կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն հայտնել է, թե իմպիչմենթը ավարտին հասցնելու համար անհրաժեշտ է 100 պատգամավորի աջակցություն և հետևաբար առանց արմատական ընդդիմության ձայների այդ իրականացման հեռանկարը բավականին մշուշոտ և աղոտ է, չնայած դրան, այնուամենայնիվ, նրանք որոշել են սկսել իմպիչմենթի գործընթացը։ Բլումբերգը գրում է, թե Եվգենի Պրիգոժինի մահից հետո Վլադիմիր Պուտինը վերահսկողության տակ է առնում Վագներ մասնավոր ռազմական կազմակերպության գործունեությունը Աֆրիկայում և Մերձավոր Արևելքում։ Ըստ գործակալության Պուտինը հրամանագիր է ստորագրել, որը սահմանում է Վագների մարտիկների ներգրավումը պաշտպանության նախարարության կառուցվածքում։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն հաստատել է, որ չի ճանաչում Նիգերի ապստամբների պահանջը ֆրանսիական զորքերը երկրից դուրս բերել մինչև սեպտեմբերի 3-ը։ Փարիզը նշել է, թե ճանաչում է միայն Նիգերի օրինական իշխանությունների պահանջը։ Միացյալ Նահանգները, Ճապոնիան, Հարավային Կորեան և Մեծ Բրիտանիան հայտարարել են, որ Մոսկվան և Փենյանը պատրաստվում են պայմանագրեր կնքել, ըստ որի հյուսիսկորեական սպառազինությունը զինամթերքը կսկսեն հոսել Մոսկվա Ուկրաինայի դեմ կիրառվելու նպատակով։ Ըստ 4 երկրների Հյուսիսային Կորեայից զենքի գնումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի լուրջ խախտում է։ Thank you.
ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի խոսքով ուկրաինական զորքերի հարձակումը բավական հաջող է ընթանում։ Դաշինքի ղեկավարը կոչ արել Կիևի արևմտյան գործընկերներին շարունակել վստահել և աջակցել Ուկրաինային։ Վլադիմիր Զելենսկին էլ ասել է, որ Ուկրաինան մոտ 50 F-16 կործանիչներ մատակարարելու պայմանավորվածություններ ունի, սակայն ընդհանուր առմամբ երկինքը պաշտպանելու համար մոտ 160 այդպիսի ինքնաթիռ է անհրաժեշտ։ Ուկրաինական զորքերը շարունակում են հակահարձակումը Բախմուտի մոտ և Զապորոժիեի շրջանի արևմուտքում։ Նրանք հաջողության են հասել ճակատի երկու հատվածում։ Այս մասին հայտնում է Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտը, վկայակոչելով Ուկրաինայի պաշտպանության փոխնախարար Աննա Մալյարին։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում և չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, իսկ նշեմ այժմ, որ Գեղամասար համայնքի նախկին ղեկավար Հակոբ Ավետյանն է զրուցել լրագրողների հետ և ներկայացրել է իրավիճակը, դիտենք։